Եղունգները խոսում են տարբեր հիվանդությունների մասին կամ ազդարարում են տարբեր խնդիրների առաջացում, որոնք կարող են օգնել մասնագետներին ուղղորդել ավելի ճիշտ հետազոտումների։ Այո, սա բարդ բացելու ձև չէ, այլ արևելյան մոտեցում։ Եղունգների գույնի, տեսքի միջոցով կարելի է պարզ հասկանալ ինչ-որ վիտամինների դեֆիցիտի, առաջացող օրգանական խնդիրների մասին։ Եվ այսպես, եթե եղունգների վրա առաջանում են սպիտակ բծեր, սիրելիներս, դա նվերի մասին չի խոսում, այլ կարող է լինել ցինկի, կալցիումի դեֆիցիտ։ Եթե եղունգները դեղնավուն են, ավելի նման է սնկային հարուցիչներով ախտահարման, լյարդի խնդիրների, ինչպես նաև ծխելու չարաշահման մասին։ Կապտավուն երանգը շատ հաճախ խոսում է այն մասին, որ կա թոքերի և սրտի անբավարարություն, չկա թթվածին և չկա արյան ճիշտ շրջանառություն դեպի ծայրամասեր և պետք է սկսել շնչառական վարժություններ։ Սպիտակ, թափանցիկ, գրեթե անգույն եղունգները կարող են խոսել լյարդի անբավարարության մասին, ինչպես նաև երկաթի դեֆիցիտի։ Շատ հնարավոր է լինեն նաև կանաչավուն երանգով։ Դա խոսում է ինֆեկցիոն հարուցիչների, հատկապես կապտականաչ կամ թարախային բակտերիաներով ախտահարման։ Իհարկե, բացի գույնը, հնարավոր է ձևի փոփոխություն։ Կարող են լինել փոսիկներ, կարող են լինել սպիտակ երկարավուն բծեր, ըստ որում դա ամենավտանգավոր խնդիրների մասին է ազդանշանում։ Սիրելիներս, իհարկե, սա ուղղակի օգնություն է, որ դուք դիմեք ճիշտ մասնագետի։ Ֆունկցիոնալ շեղումների համար, հատկապես թթվածնային քաղց, ինտոքսիկացիոն վիճակ, լյարդի անբավարարություն, միկրոէլեմենտար պակաս, դուք կարող եք դիմել Aeroflex և մենք ընդամենը հատուկ ծրագրի օգնությամբ պարզաբանում ենք գրեթե բոլոր այս կապերը։ Գրում ենք իրիդոսկրին բառը և ստանում եք հնարավորություն հատուկ ծրագրով անցնելու հետազոտում և նշանակումներ, ինչ է անհրաժեշտ վերականգնման համար հենց ձեր խնդիրների դեպքում։